Հարգելի հայրենակիցներ, հրապարակվել են Էմպիրիկա հետազոտական ընկերության թարմ հարցումները, որոնց արդյունքում, եթե վաղը լիներ ազգային ժողովի ընտրություններ, հարցվածների 41%-ը որպես վարչապետ կտրեին Սամվել Կարապետյանին։ Հարցվածների մոտ 56%-ը դժգոհ է վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքներից, իսկ մոտ 55%-ը դեմ է ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի եւ քաղաքացիական պայմանագրի կառավարման ձևից եւ ընտրած ուղղությունից եւ պահանջում է փոփոխություն։ Սա վկայում է եւ խոսում է մի բանի մասին, հարգելի հայրենակիցներ։ Հունիսի 7-ին ճակատագրական ընտրություններ են բոլորիս համար տեղի ունենալու։ Այս ընտրությունները կանխորոշելու են մեր պետության ինքնության հետագա ընթացքը եւ ընդհանրապես գոյի հարցը։ Նայեք 2021 թվականի ընտրությունների արդյունքներին, ընդհանրապես ավականիների ընտրությունների արդյունքներին, Երևան, Գյումրի, Վաղարշապատ։ Այս թվերը մեկ բանի մասին են խոսում։ Իշխանությունը մեր երկրում չունի հանրային վստահություն եւ աջակցություն։ Իրենք վերարտադրվում են միայն այն պատճառով, որ դուք հիասթափված եք եւ չեք գնում ընտրատեղամաս ընտրությունների օրը։ Չգնալով ընտրության, մտածելով, որ ձեր ձայնից այլևս ոչինչ կախված չէ, չվստահելով եւ չկողմնորոշվելով ընտրության մեջ, դուք ձեր քվեն տալիս եք այս իշխանությանը, որովհետեւ այդ ակտիվ փոքրամասնությունը ու վարչական ռեսուրսը, որին հարկադրում են մանիպուլյացիայի ենթարկում ու սպառնում են, որ իրենց կողմ քվետան, իրենք արդյունքում կանխորոշում են մեր մեծամասնության ճակատագիրը։ Եղեք ակտիվ, գնացեք ընտրության հունիսի 7-ին եւ քվեարկեք փոփոխության եւ ուժեղ Հայաստանի օգտին։